Սուրբ Սարգիս զորավարը ձիով շրջել է հայոց դաշտերում եւ գոտեպնդել հաջողություն բերել մարդկանց։ Նրա մասին ավանդապատումները բազմաթիվ են։ Մեր ժողովուրդ առանձնակի սիրով է նշում սիրո բարեխոս զորավարի տոնը, գուցե նաեւ այն պատճառով, որ Սարգիս զորավարը բազմաթիվ հաղթանակներ է բերել քրիստոնյա Հայաստանին։ Հայ ընտանիքներում ընդունված է այդ օրը քաղցրավենիք պատրաստել, նախօրեին աղի բլիթ ուտել, ալյուր դնել կտուրին, որ Սուրբ Սարգիսի ձիու պայտի տեղն երևա։ Տոնի կարևոր բաղադրիչներից մեկը փոխինձն է։ Ես որ հլա փոքր էի, մի 15 տարեկան, որ գաղափարել չեմ ունեցել այդ մասին, մամաս պատրաստել է աղի բլիթը, փոխինձը, հալման, մենք էլ տեսել ենք, իրանցից մեզ ա մնացել, ժառանգել ենք մենք էլ, մենք էլ պետք է փոխանցենք մեր փոքրերին։ Սեդախանինյանը բոված ալյուրի վրա է լցնում խաղողի դոշաբը խառնում, քաղցրաջուր լցնում, նորից խառնում, մեզ էլ է ստիպում պատրաստել։ Մենք ավանդական ընտանիք ենք, իմ երեխեքս, իմ աղջիկ տղերքս դաստիարակվել են մեր ոգով, ասենց էլ մեր թոռները, ասենց էլ պիտի ծորնիկներին դաստիարակենք, այդ արդեն բնական է, որ այդպես էլ պետք է շարունակվի։ Մեր երեխեքով ենք երջանկանում ու ուզում ենք իրանք էլ ամուր ընտանիք ունենան, ու ամենակարևորը հայրենիք սիրող լինեն, մարդ հարգող լինեն։ Ընթացքում ասում եմ, որ եթե ընտանիքում սեր ու միություն կա, հոգսերը հեշտ են հաղթահարվում։ Ընտանիքը պետք է շաղախված լինի սիրով, հարգանքով, հավատարմությամբ, ինչպես այս փոխինձը Սեդա Խանինյանի բաղադրատոմսն է, որպեսզի սերունդների մեջ հարգանքն ու քաղցրությունը պահպանվեն ընդմիշտ։ Թող Սուրբ Սարգսի տոնը նպաստի, որպեսզի ընտանիքում հարաբերությունները միշտ քաղցր լինեն։ Արմավիրի մարզի Ակնաշեն գյուղում ապրող Սեդա Խանինյանի ընտանիքը մեծ է, 4 զավակ, 8 թոռ ծորներ, ամուսինը Գրիգորը Թիֆլիսահայ է, տարիներ առաջ ամրանը հանգստ ստանալու է եկել քերուտուն, տեսել Սեդային ու սիրահարվել, ամուսնացել է, տեղափոխվել հայրենիք, քաղաքային կյանքը աստիճանաբար փոխարինել հողագործությամբ։ Խանութում հանդիպեցի, խոսրեցի, չխոսաց, անցավ մի ժամանակ, նորից մոտեցա, խոսրի, էլի չխոսաց, գնացի Թիֆլիս, ասեցի, որ սենց մի հատ աղջիկա, պետք է գնանք տենանք, եկել ենք, նայել ենք, մերոնք էլ հավանեցին, այո, ամուսնացանք 65 թվին։ 50 տարի է միասին են ապրում, կեսդար համատեղ ապրելու ընթացքում հասկացել է, ամենակարևորը, որ կինը հավատարիմ լինի, այդ ժամանակ չկարգավորվող հարցեր անհաղթահարելի խոչընդոտներ չեն լինում։ Առանց սերի ամուսնանալ չի լինում։ Ես առավոտ էլ գնացել եմ գործի, եկել եմ իրիկուն, ամեն ինչը տեղը տեղին եղել, ամեն ինչը պատրաստ եղել, մեր տան մեջը խոսակցություն չի եղել, մենք չենք խոսացի, ասենք կռիվ, խոսք, խաբար չի եղել։ Տղամարդու հոր պապիկի մաղթանք է, Սուրբ Սարգիս զորավարը բարեխոս լինի ամուր ընտանիք կազմելու, շատ երեխաներ ունենալու ու սիրով հավատով ապրելու համար, ճիշտ այնպես, ինչպես նրա պահած աղավնիններն են եւ այնպես, ինչպես իրենք են, սիրո, հավատարմության, ամուր ընտանիքի օրինակ մեր պետությունում։ Նաիրա Պողոսյան, Արթուր Անդիլյան, Էպիկենտրոն, Արմավիրի մարզ։